Գեներալ-մայոր Միխայլ Կասաբոկով Խաղաղապահների նոր հրամանատարի դեմ Ադրբեջանի դժգոհությունները սկսվեցին նրա նշանակման առաջին պահից։ Բաքվում ժղաձկվեցին, որովհետև նշանակման մասին իմացել են Հայաստանի պաշտպանության նախարարության հայտարարությունից։ Ռուսաստանը, որի հետ Ադրբեջանը դեռ բանակցում է Խաղաղապահների մանդատը հաստատելու պայմանների մասին, նախապես ոչինչ չի հայտնել ադրբեջանցիներին։ Կհամարցակվում եմ ընդհանրել, որ անջատողական Աբխազիայի ռազմաբազայի նախկին հրամանատարի Թեկնազուցը մեր հավանությանը չի արժանացել։ Գեներալ Կասաբոկովի դեմ հիստերիայի երկրորդ ալիքը սկսվեց, երբ ադրբեջանցի լրագրողները պարզեցին, թե ով է նա։ Սրանից առաջ Մոսկվանն նրան գործ ուղել էր Աբխազիա, որի անկախությունը ճանաչել է անտեսելով տարածքային ամբողջականությունը եւ նախ ընտրելով ժողովուրդների ինքնորոշման իրավունքը դժգոհում են ադրբեջանցիները։ Կարծես խաղաղապահների հրամանատարին նշանակելis Ռուսաստանը հաշվի առնում է այն Հայաստանի եւ ոչ ադրբեջանի կարծիքը։ Ախան ուշཐարлен ադրբեջանի նախագահից Եվրոպա փախած ձերագրողը։ Հայտնի է հայտն վրաստանից իր արևանգումով, որից հետո հայտնվեց Բաքվի բանտում։ Եվ հիմա ադրբեջանցի ընդդիմադիր այս ձերագրողը քննադատում է Ռուսաստանին խաղաղապահների հրամանատարին Երևան ուղարկելու համար։ Գասաբոկովի խաղապահները աջակայված են Ադրբեջանի տարածքում, բայց նա նախընտրեց նախ հանդիպել Հայաստանի պաշտպանության նախարարի հետ։ Ադրբեջանցի լրագրողը չի համակերպվում փաստի հետ, որ խաղապահները աջակայված են Արցախի տարածքում, որն օկուպացված չէ եւ որն Ադրբեջանի վերահսկողության տակ չէ։ Անի Ավետյան, ժամ լրատվական